վերաբերում է քաղաքական հետապնդումներին, ապա եթե դրա եթե նման բան լինի, մենք բնականաբար հայտարարությամբ հանդես կգայինք։ Որ մասով որ տեսել եմ մտահոգություններ, ես արտահայտել եմ, օրինակ իմ վերջին հայտարարությունը նայեք, դատավոր Դանի Բեկյանի հետ կապված երիտասարդների մասով, որ ես Ստրասբուրգից մանրամասն իրավական վերլուծության եմ ենթարկել օրենքի երկակի կիրառման առումով, դա լուրջ մտահոգություն է, եւ ես ուսում էի, որ դա տեղ կհասնի, ոնց որ թե դեռ տեղ չի հասել։ Մնացած մասով դատարանների շրջափակում, այսինքն բոլոր առումներով մեր հայտարարությունները կան եւ դրանք ուժի մեջ են։ Կոնկրետ անձ, երբ որ քաղաքական կհետապնդվի, այսինքն որևէ քրեական գործ կամ որևէ գործ, նա Արսեն Բաբայանի մասին է խոսում, նույն նախկին իշխանությունների կողմից։ Արսեն Մակարդակի, Արսեն Բաբայանի մասով ենք մենք խոսել, որ խափանման միջոցը կալանք ընդհանրապես անիրավաչափ է եղել։ Ավելին, այն բարքերի դեմ, որ մենք պայքարում էինք, երբ որ պատգամավորները չէին կարողանում կարողանալ անձանց այցելել, նույն բանը Արսեն Բաբայանը դա տեղի ունեցել, նույնպես մենք արձանագրել ենք, բայց ես չեմ կարող ասել, որ տեղի ունեցածը քաղաքական հետապնդում է դեռևս, որովհետև դեռ նման հիմքեր չունեմ։ Այսինքն այն մտահոգությունները, որ եղել այդ քրեական գործով, ես քրեական գործի հետ կապված առաջին օրից ասել եմ, դա անապագա քրեական գործ է, եւ ասել եմ, որ այն ինչպես որ այն հարուցվել է Մեջուկով, Մեջուկով էլ այն կարճվելու է Բաբլոյանի եւ Բաբայանի հետ կապված քրեական գործի։ Բայց քաղաքական հետապնդում դա դիտարկելու համար որոշակի հանգամանքներ պակաս ունեն դեռ։ Հենց դրանք կլրանան, այսինքն կհասնի այդ մակարդակին, բնականաբար կխոսենք դրա մասին, այսինքն որևէ բանով է